չհարստանամ ու սենց ավտոներ կքշեմ։ Հարուստ ու կարևոր մարդ կդառնամ։ Եթե փող ունենայի, չէի թողնի, որ Նարեն այդ օֆիսի մոտին գնար։ Հայր, վաղացայր այստեղ։ Լսում էի, Արամ ջան, թե ոնց ես վստահ խոսում, որ մեծ մարդ ես դառնալու։ Ուրախ, եթե դեռ շարունակես, մեծ ապագա ունես։ Բայց հիշիր, ինչքան էլ հարստանաս, մարդկային որակը չկորցնես։ Հարուստի մայից հետո միշտ հողի կռիվալի։ Ու ոչ մեկ չի հիշում նրան, չի հարգում։ Հողը ինձ երբեք չի փոխի։ Ռուսանը քեզ լավ է դաստիարակել։ Ես գիտեմ, որ ինչ ես փոխի։ Չգիտեմ, շատ անգամ մտածում եմ, գուցե այդ փողին հասնելու դժվար ճանապարհն է, որ մարդու վատն է դարձնում։ Չէ, Արամ ջան, այդ վատը մարդու երակների մեջ է։ Ուղղակի փողը ցույց է տալիս դրա էությունը։ Այ երբ որ հարստանամ, կբացահայտեմ մի նոր Արամին։ Բայց իմ մեջ մորս մաքուր Արունն է հոսում։ Ես միշտ էլ նույն Արամը կմնամ։ Ես դրանում վստահ եմ, Արամ ջան, դու պիտի պայքարես ու հասնես։ Ես ու մամատը պարտանում ենք քեզանով, Արամ ջան։ Ինչ ես տենց նայն, Վահե, բան ունես ասելու, ասա։ Հա, ունեմ, ինչ ես այդ մարկին կերոջը չպվում։ Լավելի, Վահե, իմ կյանքն է, ես եմ որոշում, ով այնց դուր գալիս, ով դուր չի գալիս։ Ոնց ես խոսում, ես տան տղամարդը ես եմ, ու իմ խոսքը քննարկման ենթակա չի։ Ես չեմ ուզում, որ դու որևէ գործ ունենաս այդ փողատեր հղպացածների հետ։ Մամայի խոսքերն ես կրկնում, Վահե, ուրեմն եթե փող ունեն, անպայման պետի վատը լինեն։ Եթե վատն էլ չեն, ուրեմն կդառնան։ Ես քեզ վերջին անգամ եմ զգուշացնում, լիան, այդ լակոտից հեռու մնա։ Եթե ես թաղերում մի անգամ էլ դրան տեսնեմ, գլուխը կջարդեմ, լսում ես։ Հա, ուժդ մենակ ուրիշների վրա է, չէ՞ պատում։ Թե տաթոտ դավաճանելը, արդեն ուզում ես մուրըդ ուրիշից հանես։ Ինչ եղան, ուր ես ասել։ Ինձ լսի, ես բան ունեմ քեզ ասելու։ Վահե, ես ուրիշ տղայի հետ եմ ծանոթացել ու… Ու ինչ, շարունակի։ Վահե, ես ուզում եմ, որ մենք վերջ տանք մեր հարաբերություններին։ Բայց ինչի տաթո, ընկերություն ենք անում, մի արդ լավ էր։ Չգիտեմ, Վահե, տենց ստացվեց։ Ու ինչքան ժամանակ է հանդիպում եք։ Ինչ, ինչի համար ես հարցնում, Վահե։ Ոնց թե ինչի համար, բա չիմանամ, թե արդեն բանը բանից անցել է։ Արի, ամեն բան չբարդացնենք, Վահե, էն ինչ եղավ մեր մեջ լավ էր, բայց մոռանանք։ Բոլոր աղջիկները հետ էլ երկաթի խաղ եք խաղում։ Փափուկ բարձր դրի քնքիս տակ ու գնացի ուրիշի մոտ։ Ասում էիր, ամենը լավն ես, որ կյանքում չես թողի ինձ։ Տենց էր ասում, քանի որ Սամոյին չէր հանդիպել։ Սամոյին, էդ ինձ անես լավ տղա է, հա, Սամոտ։ Հա, լավն է, ես մեղք չունեմ, որ սիրահարվել եմ։ Դե ուրեմն գնա իրա մոտ, ավել լավ ամենակ մնա, քան քո նմանի հետ, ու այդ տղեն հույսով եմ կհասկանա, թե ում հետ գործ ունի։ Չհամարձակվես իմ հասցեին, տենց խոսաս։ Հաջող, հա, իմ ու տաթոյի պրոբլեմների հետ դու գործ չունես։ Գիտես ինչ, Վահե, ես քեզ մի լավ խորհուրդ տամ, շուտ ընկերուհի գտի ու ինձ հանգիստ թող, հա։ Սրանից հետո ամեն քայլդ հետևելու եմ, որ սենց մեծ-մեծ չկարանաս խոսաս։ Ալո։ Ալո, Լիան Մարկն է։ Հետ հետ կարևոր բան ունեմ խոսելու։ Ինչի համար ես զանգել։ Լիան, խնդրում եմ, Նարեն պիտի լսի ինձ։ Ես արդեն Էլիզայի հետ չեմ։ Գոնե մի հնարավորություն տա բացատրեմ։ Նարեն ոչ մեկի հետ չի ուզում խոսի։ Հիմա էլ օֆիսում է, պայմանագիր պիտի ստորագրի։
Նարեն ընդունել է առաջարկը։ Տարբերակ չուներ Մարկ։ Հակոբին ձերբակալել են ու ազատման համար գումար է պետք։ Ինչ։ Ես կարամ օգնեմ փողը։ Դու շատ լավ գիտես, որ Նարեն քեզանից երբեք գումար չի վերցնի։ Խնդրում եմ, Լիլիա։ Նարեն ասա, որ շատ եմ կարոտել իրան։ Լավ։ Կխոսեմ Մարկ։ Բայց հավատա Նարեն քեզնից շատ է հիասթափվել։ Լիան, ինչ եղար, արի հաստուն ուտեմ, գնալու եմ։ Լավ, մարքետում խոսենք։ Լավ։ Նարի ջան, հասկանում եմ, որ քեզ դժվար է այստեղ գտնվելը, Մարկի ծնողներին հանդիպելը, բայց ինչ արած, պապայիդ մասին մտածի, են խեղճ մարդ են մութ ու ցուրտ խոնավ պատերի մեջ նստածա։ Ինչով կարող եմ ձեզ օգնել։ Գնա վերևներում տեղյակ պահիր, որ եկել է Նարեն, Ռոնոյի մոդելը։ Հիմա։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես Սևակն եմ, Միկայի օգնականը։ Շատ ուրախ եմ։ Միկան ձեզ սպասում է իր աշխատասենյակում։ Սուրճ, թեյ։ Մի բաժակ սև սուրճ խնդրում եմ, քաղցր։ Եղավ, լսեցիր, սուրճ կբերես Միկայի աշխատասենյակ։ Շատ լավ։ Եկեք ձեզ ուղեկցեմ։ Միկա, ինչ հաճելի է կրկին ձեզ տեսնել, ձեր ընկերն էլ, որ մեզ ուղեկցեց, վատը չէր, ես ասում եմ, չէ, դուք պետք է լինեիք այս ամբողջ օֆիսի տնորենը։ Շնորհակալ եմ Տիկին։ Զինայիդա։ Նարե ջան, հայրիկիդ հետ պատահածի համար էլ ցավում եմ։ Միկա, այ եթե ասեիք, ինչքան գումար են վճարելու այն պայմանագրի դիմաց, որը պետք է ստորագրին արեն, գուցե կարողանայինք Հակոբիս ազատել դատավարությունից։ Գումարի չափը նշված կլինի պայմանագրում։ Բայց մինչև համաձայնվելը պետք է իմանամ, թե ինչի տակ եմ ստորագրելու։ Նարե ջան, ես արդեն ասեցի, դա իմ ֆունկցիաների մեջ չի մտնում, ձեզ առանձին կտեղեկացնեմ։ Իսկ հիմա ես պետք է Նարեին տանեմ, որպեսզի ներկայացնեմ մեր պատվիրատուներին։ Խնդրում եմ, դուք այստեղ սպասեք։ Չեր չեմ քնել։ Երևի լարվածությունից։ Չեմ հասկանում ինչ է կատարվում։ Մարկի հետ շատ լուրջ խնդիրներ ունեմ։ Երևի վատ հայր եմ եղել։ Նման բան մի ասեք, Ռոբերտ Մարկիչ, դուք հանալի հայր եք և լավ մարդ։ Ձեր աշխատասիրության շնորհիվ հասել եք մեծ բարձունքների։ Ձեզ այդպես խիստ մի դատեք։ Այդ իմ մասին ես պատմում, Միլենա ջան։ Շնորհակալ եմ, Միլենա ջան։ Ես պատրաստ եմ քեզ ժամերով լսել։ Ալո, լավ էլ է, հեղավ, հովիքն է եկել վաղակի մենեջերը, պետք է գնամ։ Վաղակը քաղաքում չէ, հա։ Դուք ճիշտ եք,
Շտաբ գործերի պատճառով Վահագը ստիպված եղավ մտնել Իսպանիա։ Այդ պատճառով մեր ընկերության գովազդային արշավով կզբաղվեմ ես։ Շատ ուրախ։ Ինձ տեղեկացրել են, որ դուք հյութի արտադրությունից բացի նաև սուրճի արտադրություն եք սկսել։ Այո։ Մենք զարգացրել ենք մեր բիզնեսը եւ հիմա աշխատում ենք սուրճի նոր տեսակների մշակման վրա։ Իդեպ Վահագը ինձ ասել է, որ ունեք մի գեղեցկուհի, ով կարող է ներկայացնել մեր ապրանքատեսակները։ Այդ թվում նաև մեր նոր արտադրանքը՝ Լաֆե սուրճը։ Այո, գիտեմ։ Դիզայներները արդեն սկսել են աշխատել Լաֆե սուրճի գովազդի ձևավորման վրա։ Մեր խնդիրն է շուկային ներկայացնել Լաֆեն որպես սուրճի արտադրության մեջ հեղափոխություն առաջացնող երևույթ։ Հասկանալի է։ Իրացման ծավալների ընդլայնման համար Լաֆեն ինչպես հարկն եք ներկայացվի։ Ուրեմն ճիշտ հասկացանք իրար։ Խնդիրն այն է, որ Լաֆեն շուկայ է մտնում նոր համային առանձնահատկություններով, որովհետև պատրաստվում է բարձր սորտերից։ Դուք վստահ եղեք, մենք կարող ենք այնպես ներկայացնել ձեր սուրճը, որ շուտով քաղաքի բոլոր սրճարաններում խոսեն միայն Լաֆեի մասին։ Մնում է միայն ծանոթանանք այն գեղեցկուհու հետ, ով այդ հարցում մեզ կօգնի։ Իհարկե դուք կտեսնեք նրան, եթե իհարկե Վահագի ընտրության հետ համաձայնեք։ Ես Վահագի ընտրությանը հակառակվել չեմ։ Ուզում եմ ներկայացնել Նարե Մարկոսյանին, մեր գեղեցկուհի մոդելին։ Սպասեմ միջև որ դուրս գաս։ Ու ինչ գնով էլ ուզում է լինի, ոչ կես պիտի տեսնեմ, թե կուզարվից։ Ուրախ եմ մեր ծանոթության համար։ Շնորհակալ եմ, ես նույնպես։ Բայց ձեզ նման գեղեցկուհին այդքան լուրջ կլինի։ Լավ, անցնենք բուն գործին։ Նարե, ինչի եք ոտքի վրա կանգնած մնացել, նստեք։ Շնորհակալ եմ։ Խնդրեմ։ Ուրեմն այսպես, կարող ենք անցնել բուն գործին։ Եվ եթե ամեն ինչ գնա ըստ պլանավորացի, մեր ընկերության բախտը կհայտնվի քո ձեռքերում։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Տիկին, ես ձեզ ասեցի, չէ՞, սպասեք մեզ սենյակում։ Այո, ասեցիք, բայց ես որպես Նարե Մարկոսյանի պրոդյուսեր պետք է ներկա լինեմ բոլոր քննարկվող հարցերին։ Նարե, մայրդ է։ Իմ մայրը մահացել է։ Նարեի մայրը մահացել է, նա ֆիզիկապես նրա կողքին չէ, բայց միշտ Նարեի հոգում է, սրտում։ Իսկ ես իմ համեստ ներկայությամբ որպես Նարեի երկրորդ մայր միշտ նրա կողքին եմ, եւ իմ մեծ ջանքերի շնորհիվ է, որ այսօր Նարեն այստեղ է, եւ ես համոզված եմ, որ սա Նարեի լուսավոր աստղային ճանապարհի սկիզբն է։ Տիկին, մենք նոր էինք սկսում մեր զրույցը։ Տիկին, խնդրում եմ չխանգարեք։ Այո, իհարկե։ Դե, Նարե, շարունակենք։ Մենք բավականին լավ պայմաններ ենք առաջարկում համագործակցության համար, բայց ես ուզում եմ վստահ լինել, որ հետագայում խնդիրներ չենք ունենա։ Վստահ եղեք։ Եթե ես որոշել եմ դիմել նման պատասխանատու հայելի, ուրեմն ինձնից կախված ամեն բան կանեմ, որպեսզի որևէ մեկը իմ պատճառով չտուժի։ Դուք ինձ բավականին հուսադրեցիք։ Դե,
Ուրեմն կարող ենք սկսել մեր ծրագրերը։ Եվ այն ինչ պլանավորել էինք, նման գեղեցիկ եւ պատասխանատու մոդելի օգնությամբ կարող ենք իրականացնել։ Դե ուրեմն ասենք գործի։ Միկա, Տիգնոջը եւ Նարեին ուղեկցի Նոնայի սենյակ։ Թող պայմանագրեր ստորագրեն։ Այո, իհարկե գնանք։ Նարե, այսօր այստեղ բոլոր գտնվողները քո մեջ բացահայտեցին մի նոր տաղանդ, որը քեզ հնարավորություն կտա նկարահանվել բազմաթիվ ռեկլամներում։ Սա քո մոդելային կարիերայի սկիզբն է, Նարե։ Դու կդառնաս գովազդարի մի նոր աստղ։ Ես համոզված եմ։ Սա կլինի իմ առաջին եւ վերջին նկարահանումը։ Բայց Նարե, ես բավականին ծրագրեր ունեմ ձեզ հետ։ Ինչ ծրագրեր։ Նարե, բացի սուրճի արտադրանքից մենք այլ ապրանքատեսակներ էլ ունենք, այնպես որ պատրաստ եղեք։ Եվ ինձ թվում է ժամանակն է, որ սկսենք գովազդային հոլովակների նկարահանումները։ Հետո կանցնենք լաֆեի եւ մյուս ապրանքների գովազդային արշավին։ Բայց ոչ մի բայց, Նարե։ Դու նույնիսկ չես էլ պատկերացնում, թե գովազդի աշխարհը քո առջև ինչ դեռ է կառուցել։ Նարե, հորդ մասին մտածիր, հիմարություն չանես։ Դե Նարե, դու գնա պայմանագրերը ստորագրի։ Միկա, դու էլ կզբաղվես փորձնական նկարանումներով։ Շատ լավ, հիմա ամեն ինչ կկազմակերպեմ։ Շնորհակալություն։ Պատկերացնում ես, արդեն պայմանագիրն է ստորագրել։ Հա, Էլիզան իմանա կմեռնի։ Ստեղ են ասել, ինձ մի նայի, բախտից նայի։ Ես բայց գիտես, Վատիկը չի հետնարել։ Միկայի ասածով, պիտի կոպիտ լինեմ, որ լավ լինի, հա։ Լավ, լավ էլ աղջիկ։ Ինչ որ բանա հարկավոր։ Ինչի ես տենց նայում։ Երիկերով բոլեր ավարդը նազոտ ու զտանեմ, սանից հետո տենց չի լինելու։ Ինչի անջատեցիր հեռախոսը։ Սևակ քիթդ մի խոտիր քեշ վերաբերող գործերի մեջ։ Իսկ դու որ քիչ կախվես ես հեռախոսից, աթորիցը չես զրկվի, հասկացա՞ր։ Էլա, ինձ չստիպես ավել բաներ ասեմ։ Հենց հիմա իմ աշխատասենյակ սուրճ բեր։ Միկա, քո ասածով փորձեցի, Էլան շոկի մեջ էր։ Հանդիպումը ինձ ցնցեց, Սևակ։ Պատկերացնում ես, Մելիքյանները իրանց ով լինելը մի կողմ էին դրել այդ աղջիկը համար։ Ալո։ Ասացիր կզանգեմ, չզանգեցիր։ Ուր ես կորել։ Զանգելն ի՞նչ կարևոր է, ձին։ Կարևորը որ հենց նոր քո մասին էի մտածում։ Դու մտածում ես, իսկ ես ուզում եմ իմանալ ի՞նչ նորություններ կան։ Դե նորությունները շատ են։ Ինչ կասես, եթե ամբողջ գիշեր դրանք ես քեզ պատմեմ։ Առաջարկում ես գիշերը միասին անցկացնել։ Չեմ առաջարկում։ Պարտադրում եմ։ Կսպասես էլի նույն իրանացում։ Լավ։ Տեսար Սևակ, այսպես պետք է կանաց այդ խոսես։ Կստիպես, որ քեզ խանդեն։ Գիտեմ, գիտեմ։ Նոր կոպիտ եմ խոսացել հետը։ Շոկի մեջ էր։ Աչքիս դրա մայր կոֆես մոռացել ա բերի։ Սա ընդհանրապես պայմանագիր է,
որտեղ նշված է, որ մեր ընկերության մոդելը պարտավորվում է մասնակցել մեր ընկերության բոլոր պաշտոնական միջոցառումներին։ Բայց ես չեմ ուզում ամբողջ օրը սրանով զբաղված լինել։ Չես ուզում, կարող ես հրաժարվել, չես ստորագրում եւ վերջ։ Չեմ կարող։ Գումարի կարիք շատ ունեմ։ Այստեղ նույնիսկ նշված է, որ քաշս պետք է պահպանեմ։ Նախորդ զգուշացնում եմ, եթե որևիցե մի կետ խախտես, պայմանագիրը միակողմանի կխզվի։ Կներեք, որ առանց զգուշացնելու ներս եմ մտնում։ Ստորագրելու ես, թե ոչ։ Կներեք, ես որպես Նարեի ներկայացուցիչ պետք է տեղյակ լինեմ պայմանագրի բոլոր կետերին։ Բավականին պատկառելի գումար է, դժգոհ չեմ։ Տիկին, բավորիմ մյուս աղջկան տեսնեք, Մարայիս, ուղակի գանձա, ուղակի գանձ։ Գիտեք, Նարեն շատ ա ուզում հաշտվել Մարկի հետ։ Ախր մեր երեխանները սիրում են իրար։ Նման բան չկա։ Մենք այստեղ եկել ենք միայն աշխատանքային հարցերը քննարկելու համար։ Սրանք մյուս օրինակներն են, հարկավոր է ստորագրել։ Ստորագրի եւ վերջ։ Սա սցենարն է, որը պիտի սովորես մինչև վաղը։ Սա մի մեծ համագործակցության սկիզբ է։ Շնորհակալություն, շնորհակալություն։ Վաղն առավոտյան շատ շուտ պետք է նկարահանման հրապարակը պատրաստ լինի։ Այդքան շուտ է սկսելու նկարահանումները։ Դե մոդելի առաջի փորձն է, երևի ուզում է նախապատրաստական աշխատանքներ տանել։ Միլեն, իհարկե կներես, որ հարցնում եմ, բայց քեզ ոչ չես զգում, որ քույրիկդ կարող էր լինել Նարայի փոխարեն։ Ես էս ամեն ինչին շատ հանգիստ եմ նայում։ Կյանքի ամեն ինչ էլ կարող է պատահել։ Վաղ թե ուշ Էլիզանը պետք է հասկանա եւ Մարկին հանգիստ թողնի։ Սխալ չհասկանաս ինձ, Միլեն, բայց Մարկին շատ եմ կարոտել։ Ինքը շատ լավ ընկեր է։ Իր գնալուց հետո գործերս շատացել է։ Տեսար Սևա, այսպես պետք է կանաց այդ խոսես։ Կստիպես, որ քեզ խանդեմ։ Ինչ լավն ես, Միլենա։ Ինչպես միշտ փայլում ես։ Շնորհակալ եմ, Սևա։ Մի օր օֆիսում չես երևում, միանգամից բացակայությունը զգացվում է։ Լավ, ես գնամ իմ աշխատասենյակ։ Վաղվա նկարահանումների համար, եթե օգնելու բան կլինի, ինձ կասես։ Չէ, ամեն ինչ իր հունով ընթանում է, կարիք լինի կդիմեմ։ Նայ, ես միշտ պատրաստ եմ քեզ օգնելու։ Շնորհակալ եմ, Սևակ։ Ընդրեմ։ Thank you.
Նարե ջան, հավատս չի գալիս։ Ահագիներ մեծ գումար է։ Իրոք, ես էլ չէի սպասում, որ այդքան գումար կլինի։ Նարե, դու հիմա ուրախությունից պետք է պարեիր, իսկ քո հետ պետքն էլ չի։ Պետք է պապային ասենք այս ամեն ինչի մասին։ Պապային ոչ մի բան էլ հարկավոր չի ասել։ Դու շատ լավ գիտես, որ պապան իմանա որտեղից է այդ գումարը հաստատ չի ընդունի։ Դու գիտես համել, որ պապայիդ ասածը ասած է։ Հա, բայց ես խոստացել էի պապային, որ էլ չեմ ստելու։ Նարե, Նարե, խնդրում եմ, մի հատ ես գումնա, էլի։ Նարե, դու չես ստում, դու ուղակի լռում ես, դրանք տարբեր բաներ են։ Ես էլ կասեմ, որ փողը Կարենը սա ուղարկել։ Դե մի մտածի, ասեցի կլուծեմ այդ հարց, ուրեմն կլուծեմ։ Մենակ պետք է իմանալ այդ տուգանքի գումարը ինչքան է կազմում։ Իսկ մնացած փողը պետք է մտածված ծախսես, այս կողմեն կողմ չանես։ Օրինակ ինչ պետք է անեմ։ Օրինակ կարող ես ինձ տոկոսով տալ։ Այդ փողը պետք է իմ ուսման համար։ Իսկ մնացած գումարը կծախսեմ Մարայի ու տատիկի կարիքները հոգալու համար։ Այ, Նարե ջան, ինչ բարի սիրտ ունես։ Լավ, ես կբավարարվեմ իմ սենյակս վերանորոգելով և կահավորելով։ Ալո, Ամոն է։ Մարկ, կարոտել եմ քեզ, ուր ես կորել։ Առանց քեզ ամեն ինչ դատարկա ու առաջվա նման չի։ Համել Նարեն մի փորձնական նկարահանման արդեն մասնակցել է, պայմանագիրն էլ ստորագրել է։ Ուրախ եմ, թող ամեն ինչ բոլորի սրտով լինի։ Ես արդեն ով եմ։ Այդ Նարեն ստորագրեց պայմանագիրը։ Ստորագրեց։ Մարկը վաճաշակ չունի, իսկապես որ շատ անուշիկ աղջիկ էր, հուսանք որ կաշխատի մեր հետ։ Կաշխատի, կաշխատի, ճիշտ է, դժվար ստորագրեց, բայց կարևորը որ ստորագրեց։ Մի կան այս անգամ իրոք որ մեզ օգնեց։ Ճիշտ է, առանց Միկայի ոնց էինք այդ աղջկան համոզելու չգիտեմ։ Համամիտ եմ։ Արամ, գլուխս պատտվեց, նստի հա։ Զարմացած եմ, Լիան, Նարեն ոնց է ընդունել այդ գովազդում նկարվելու առաջարկը, հա։ Մաքո կարծիքով փուչիկ ծախելով պիտի փող աշխատեիք։ Եթե ես լավ աշխատանք ունենայի, չէի թողնի, որ Նարեն այդ քայլին դիմեր, ինքս կլուծեի իր պրոբլեմները։ Գիտես, ես հանում Նարեի ամեն ինչի պատրաստ եմ։ Ասա Նարեին, որ ես իրան սիրում եմ։ Լավ էլի, Արամ, Մարկից հետո Նարեն ինպեսի դեպրեսիայի մեջ է, որ որևէ մեկի մասին չի ուզում լսել։ Դու էլ Նարենը լրիվ գժվել եք։ Նարենը դեր դեպրեսիաների մեջ Մարկի համար, դու էլ շուտով հայտնվել ես նույն վիճակում է մյուս հիմարի պատճառով։ Արամ, դու իմ կյանքի ես գող չունես, հա։ Դու գիտեք, տարապողը դուք եք։ Դու էլ պակաս չես տարապում։ Որտեղից եք այդքան գումար ճարելու, այն էլ երկու օրում։ Հակոբ ջան, դե զանգեցի Կարենիս, ասեցի, որ ուզում ենք մի փոքր վերանորոգում սկսենք, որ փողը հարկավոր։
Դե հո չի ասի, որ բանտում ես, Հակոբ։ Հեքիաթներ ես պատմում, Զինա։ Նայա։ Նայա աչքերիս։ Դե Կարենիս էլ ասեցի, որ շտապը հարգավոր, որ ինչքան կարողա շուտ ուղարկի։ Զինա, սուս։ Դե ինչ ես տենց ասում, Հակոբ։ Չես տեսնում, Նարե հետ եմ խոսում։ Հա, բայց ես էլ նորը սկսեցի խոսել, չէ, Հակոբ։ Զինա, համբերությունս հատում ա, սուս մնա։ Նարե, չլինի համաձայնվել ես նկարվել այդ գովազդին։ Աչքերիս մեջ նայ, Նարե։ Դե ոնց ես կարողանում այդպես բան մտածել, Հակոբ ջան։ Ասում եմ, Կարենիս եմ խնդրել, որ վաղը փող ուղարկի։ Զինա, սուս։ Ես չեմ ուզում ստես բարես, եթե այդ փողը, այդ լակոտի տվածնը, ինձ պետք չի, ավելի լավը մինչև կյանքիս վերջ բանտում ունեմ։ Չէ, պապա, նման բան չկա։ Տիկին Զինան ճիշտ է ասում, այդ գումարը պետք է Կարեն ուղարկի։ Ահա, տեսար, հետո ինձ չես հավատում։ Դե ուրեմն փառք Աստծո։ Նարե, հոյ տղայի հետ չես հանդիպում։ Խնդրում եմ, չհանդիպես դրա հետ։ Վայ, Հակոբ, ինչ ես ասում, դու չգիտես, որ ես թույլ չեմ տա։ Մարկի անունը լսելուց աչքերդ փայլում էր, Զինա, հիմա էլ թույլ չես տա։ Ինչ հեքիաթներ ես պատմում։ Հանգիստ տղի պապ ջան, ես Մարկից ոչինչ չեմ լսել ու չեմ էլ ուզում։ Շատ լավ ապրես, ուզում եմ, որ երջանիկ լինես, Աստված տա շուտ ազատվեմ այստեղից ու էլի ձեր կողքին լինեմ։ Ձեր տեսակցության ժամանակը սպառվում է։ Վատ եմ ինձ գում, որ պապային ստեցի, հարեցի դա մենակին բանի համար, որ օգնեմ։ Շատ հաճախ, Նարե ջան, մենք մեր հարազատներին ստում ենք, որ հետո տեսնենք իրանց երջանկությունը։ Նարուս տղեք, ես ինչ լավն ա, վերջն ա։ Մինայ, խպի։ Սար, ծնայի ոնց է թռնելու։ Պտի փորձեմ։ Ինչ գործ ունես, վայ, ուրիշի ավտոյի հետ։ Հալա, որ մի հատ քշենք, ոչի մաշպի։ Չես վստահում, թե վախենում ես մեռնեմ ու մնաս առանց հավատարիմ ընկերոջում։ Դու մեռնողը չես։ Լավ, գնացեք, բայց շուտ կգա։ Էնում բարի աշխատող ու սիրված ախպինը թռան։ Գնացեք, քանի չեմ փոշմա։ Այս դուշ կլնեք։ Ոնց եմ զզվում ես տղուց։ Ալա, բարև ձեզ։ Ես Մարա Մարկոսյանին եմ խնդրում։ Ես եմ, ով ա։ Ձեզ Ռոնոյից են անհանգստացնում։ Զանգահարել եմ, որպեսզի հիշեցնեմ ձեր նկարահանման օրը։ Հա, հա, իհարկե կներկայանամ, շատ շնորհակալություն։ Տատ, գովազդում եմ նկարվելու։ Ախ, տանիչ միջոցի։ Էդ արդեն կարևոր չի, կարևորը նկարվելու եմ։ Հա, շնորհավորվում եմ, բալ, շնորհավորվում եմ։
Մտածում եմ Հակոբս որ գա ինչ ա լինելու։ Երկու աղջիկն են մոդել։ Մամ, պամ, կարաս ինձ շնորհավորես, գովազդում եմ նկարվելու։ Շնորհավոր, Մարա։ Արի աղջիկս, արի։ Ես չէի էլ կասկածում, քո գեղեցկությունը չէր կարող աննկատ մնալ։ Դե, դուք էլ մեզ կարող եք շնորհավորել։ Մենք Ռոնոյում միլիոնանոց պայմանագիր ենք կնքել։ Միլիոնանոց? Այ, Մարա, դու էլ ամեն ինչը բառացիորեն ես հասկանում։ Միլիոն չի, բայց շուտով կամաց, կամաց միլիոն կդառնամ։ Դատ, այդ գումարը կոգնի, որ պապային ազատեք։ Այ, ապրիս բալես, ապրիս։ Իմ հիշողություններում մենակ քո անունը։ Դու իմ կյանքի մի մասն ես կազմում։ Այսերը չի կարա սենց ավարտվի։ Չի կարա։ Ես չեմ թողնի, որ դու ինձ ծաղես։ Ես չեմ թողնի, որ դու ինձ ծաղես։ Ինչ որ մի անբարոյականի պատճառով։ Բարի, ես նկարները ու դեն շպրտի։ Ու մորացի Մարկին, հա մորացի։ Չեմ կար։ Չի լինի։ Էլիզա, աշխարհը Մարկով չի սահմանափակվում։ Ինձ համար սահմանափակվում ա։ Ու ես չեմ պատրաստում նրանից այդքան հեշտությամբ հրաժարվել, ինչ որ բախտախնդրի պատճառով։ Ստացվեց, որ զանգել։ Պատկերացնում ես, Նարեն դարձել է պատվիրատու ընկերության գլխավոր մոդելը։ Բոլոր պայմանագրերն արդեն ստորագրված են։ Որտեղ ես գնալու աշխատես, ո՞նց ես գտնելու աշխատանք, վերադարձի օֆիս։ Գուցե պիտի գայի ու ներկա գտնվեի Նարեի մասնակցությամբ նկարահանվող սուրճի գովազդին։ Ուշքո միտքդ Նարենա։ Այո։ Ալո, Նարեն, խնդրում եմ չանջատես էլի, մենք պիտի անդրեմ։ Հայր, ուզում ավոր միասին գնանք Ամերիկա։ Չէ, մամ, ես ուզում եմ ստեղ կառուցեմ իմ ապագան։ Ուզում ես, որ Նարեն լինի կողք։ Ինչ լայներ են, ինչ ա կատարվում ստեղ։ Հանգանած հեռախոսս եմ գողացել։ Շուտ դատարկում եք ձեր պայուսակը։ Խնդրեմ, հեռախոսս, գող։